Ամեն տարածաշրջան իր ձևը, իր ժողովուրդը ունի։ Ամեն տարածաշրջան։ Թալինը կանգնած էր եկեղեցու կողքին, իսկականից, իրականից եկեղեցականի կողքին, եւ Թալինը կանգնած է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին։ Եթե Մայր Աթոռում այդ հավաքը լինի, դուք էլի մարդ կտանեք, ինչպես հովանավորում եք արել։ Տանենք, տես սադրիչ հարցեր եք տալիս։ Տանենք, տանենք, տանենք։ Չէ, գալու են թալինցի մեծամասով, ոչ մեկի չենք հրահանգել։ Մոտիկացեք այսքան ժողովրդին, բոլորին հարցում արեք։ Ձեր քաղաքի մեջ հրահանգում եղել է, թե չէ։ Մոտիկացեք, հարցրեք։ Վստահ ես ասում եմ։ Ոնց ասում, բա ոնց եք իմանալու։ Ձեզանից միայն պահանջում է հարցեր տալ, սրացրած հարցեր տալ, դա պահանջում։ Եկեք այդ ժողովուրդ ջան, եկեք այդ ժողովուրդ ջան, եկեք այդ ժողովուրդ ջան, այդ ամեն ինչը թարգենք էլ։ Իրականից եկեղեցու դեմ են կանգնած, այս սիրուն չի։ Ես ինձ վատ եմ զգում հիմա։ Եկեղեցու դեմ կանգնած հարցադրում եմ, հարցերին եմ պատասխանում, իբր ինչ։ Պատարագը։ Ում, հանրությանը մենք հաշվետու ենք, հանրությանը հաշվետու ենք, հանրությանը հաշվետու եմ։ Միանշանակ հանրությանը հաշվետու եմ, Թալինի հանրությանը հաշվետու եմ։ Նաև համայն հայությանը, դուք նոր 70%-ի մասին եք խոսում, որ մասնակցում, մարդիկ ձեզ նայում են, ձեզ լսում են, տեսնում են, որ դուք եկեղեցու դեմ արշավին եք միացել։ Եկեղեցու դեմ արշավի չի։ Եկեղեցու, տես, էլի նորից նույն սուր հարցեր, պրովոկացիոն հարցեր։ Եկեղեցու դեմ արշավ չի։ Եկեղեցու մեջ մի հատ խմբակ կա, որ ժողովուրդը ու ես ուզում ենք, որ այդ խմբակը չլինի։ Դուք լիազորված չեք ժողովրդի անունից խոսելու։ Ես լիազորված եմ Թալինի անունից խոսելու, Թալինի ժողովրդի անունից խոսելու, 63% ձայն եմ տարել։ Ես վստահ եմ, ժողովրդի անունից խոսելու իրավունքը ունեմ։ Դուք պետք է չասեք, ես խոսեմ ժողովրդի անունից, թե չխոսեմ։